մնացրեցի տեսանկարահանում։ Մեզ արգելվեց։ Բայց ձեր բնակարանն էր, այսինքն դուք սեփականության իրավունք ունեք։ Այո, ասացին, որ քնչական գործողությունն է, ձեզ արգելվում է, բայց փաստաբանները, եթե չեմ սխալվում, մի մասը, որը եկավ հերքելու իրենց արածը, կարծեք թե արել է։ Ես չեմ ուզում, գիտեք, այսինքն քնչական դել, ասել, անել, ես այդ process-ներից չեմ խոսում որտեղ։ Ամեն ինչ եկա եւ ինչ կերպ էր նրանց վարվելակերպը, գործողությունները, ինչ քալեր արվել։ Եկեք, եկեք դրանց չանդրադառնանք, դրանք էս ամբողջի մեջ, հասկանում եք, ոնց ասեմ ձեզ, եկեք, եկեք, չէ, իրենք, նայեք, չէ, չէ, չեն կարա, այդպիսի բան չունենք, որ նախորոք ձեզ ասենք, որ գալու ենք ձեր տունը խուզարկելու, այդպիսի բան չկա։ Ես չեմ ուզում այդ ամբողջին անդրադառնալ։ Եվ ցավով էլի պետք է նշեմ, որ դուք տեսնում եք այս process-ների ընդամենը 10%-ը։ Նախկին ԱԱԾ տնօրենը դրա վերաբերյալ ակնարկ արեց։ Ես հուսով եմ, ես վստահ եմ, որ իր սպայի պատիվը թույլ չի տա, որպեսզի մենք այդ ամբողջի մասին լռի։ Եվ այս ամբողջ process-ները երբ ենք սկսել, ինչա սկսել, իմ հետ ինչ են խոսել, ինչ ես այդ ամբողջը կդառնա հանրության սեփականություն։ Դրանք, եթե առ այսօր ես դրա մասին լռում եմ, դա միայն իմ երկրի հեղինակությամբ է պայմանավորված, որպեսզի ստացվի, որ մի այսպես ասեմ, հա, եթե չեմ սխալվում, համաշխարհային պատմության մեջ, միգուցե սխալվում եմ, այսինքն շատ վստահ չասեմ, վերջին անգամ, որ որևէ բարձագույն դատական ատյանի ղեկավարի այսպես ասեմ, հա, քրեական հետապնդմանը ենթարկվել, դա եղել է 1803 թվականին ԱՄՆ-ի Գերագույն դատարանի նախագահը, երբ որ հայտնի Մերբերին ընդդեմ Մեդիսոն գործով այդ որոշումը կայացրեց։ Ես այս ամբողջը, հա, ես դիտարկում եմ, որ մի օր պետք է լիներ, եւ մի օր մի դատարան, մի դատավոր պետքա պայքարի իր անկախության համար, եւ սրանք ուզում եք զրկանք համարեք, ուզում եք հետապնդում համարեք, ինչ ուզում եք արեք, բայց սա իմ խաչն է, որ ես պիտի Հայկական չեք տալու պարոն Թովմասյան այս ամենից հետո ու ինչ դրամատիկություն ունի։ Հայտնի բանկ ասում է, այս ամբողջից հետո դեռ երկում ես, ասինքն այս ամբողջից հետո դուք դեռ նման հարց եք տալիս։ Այսպեսի հարցեր տվեք, որոնց պատասխանները շատ ակնհայտ են։ Դուք ինչ պատասխան կարող եք ունենալ, որը հետաքրքրի։ Անկեղծ չգիտեմ, ինչ որ հասկան հիմա չի ուզում դրան անդրադառնալ, բայց ինձ հայտնի չի գրավոր փաստաթղթին։ Ինչն եթե ձեզ որպես բանասերներ, հայ, ասում են գրավոր փաստաթղթին ծանոթանալ, ի՞նչ առաջինը գալի ձեր մտքի։ Կարդալ։ Երևի կարդալ, չէ՞։ Այսինքն կարող եմ, իմ փաստաբանները կասեն, ասում են՝ տվեք կարդամ, ասում են՝ ես կարդացի, դուք լսեցիք։ Չեմ ուզում բայց դրան, սա մասին ընդհանրապես անիմաստ է խոսել։ Ես ի՞նչ փաստաբան։ Ինչ որ սեփականության վկայական։ Նոտարների փաստաբան։ Չէ, չէ, իմ չէ։ Ես իրական գործի հետ կապ ունի։ Ահա նո՞ւմ իր իրական գործը, ես հաշվի առնելով որ չեմ ծանոթացել, այդպես չեմ իշում։ Ինչ որ հաս են վկայականներ նոտարնական գրասենյակների դուք ունեք, դա իմ խնդրում։ Ձեր տան սեփականության վկայականը կարող է մեր տանը լինի։ Չէ, չէ, ներություն, ձեզ տան սեփականության վկայականը կարող է մեր տանը լինի։ Բնականաբար ոչ։ Դե բնականաբար ոչ։ Դուք պատասխանեցիք ձեր հարցին։ Այսինքն ոչինչ չգտան իր Վանեցյանը պետք է խոսի այդ շիլերի, ըստ ձեզ նա ինչ որ բան գիտի ձեր գործի հետ կապված։ Ես ասացի, որ ինքը արդեն խոսել է եւ ես հուսով եմ, որ շատ ավելի բան ունի ասելու։ Այսինքն այս ոչ գործընթացը ոչ իրավաչափ եք համարում։ Ես վաղուց եմ դրա մասին խոսել։ Մեր խնդիրները բավականին խորքային են եւ իմ, այսպես ասեմ, մա ցուցմունք տալու հրաժարվելը պայմանավորված է բացառապես նրանով, որ այստեղ ընդհանրապես իրավունք գոյություն չունի։ Այսինքն այս ամբողջի բուն նպատակը քաղաքական է եւ վատ քաղաքական է, եւ այնպիսի քաղաքական է, որը ոչ միայն չի բխում, ասենք, իմ շահերից, ձեր շահերից, երկրում որևէ մեկի շահերից չի բխում։ Նիկոլ Փաշինյանի հետ խոսել եք այս գործընթացների վերաբերյալ, երբևէ խոսել եք։ Ես չեմ խոսել, նպատակել չունեմ։